Լյուստրացիան պետության ինքնապաշտպանությունն է։ Երբ պետությունը չի մաքրում իր համակարգը, անցյալը շարունակում է ղեկավարել ներկան՝ փակ դռներով, շանտաժով, կոռուպցիոն կապերով, տարատեսակ կախվածություններով։ Հայաստանի դեպքում սա կրկնակի կենսական կարևոր է, որտեղ տարիներ շարունակ ունեցել ենք մի համակարգ, որտեղ ընտրությունները համատարած կեղծվել են, դատարանը, ուժային կառույցները հաճախ ոչ թե ծառայել են օրենքին, քաղաքացուն, այլ ապօրինի հրահանգներին, իսկ պետական որոշումների մեծ մասը ծնվել է ոչ թե Հայաստանի շահից, այլ արտաքին կախվածություններից եւ պարտադրանքներից։ Եթե մենք փաստերով չենք բացում, ով ինչ դեր է ունեցել, ով ինչ է ստորագրել, ով ինչ է կազմակերպել, ով ինչ եւ ինչպես է ծածկել, նույն այս մարդիկ այսօր, վաղը վերադառնալու են նույն մեթոդներով, նույն ցանցերով, նույն ապօրինի լծակներով, եւ մենք կրկին կանգնելու ենք պետությունը կորցնելու վտանգի առաջ։ Ինչ է նշանակում լյուստրացիա։ Փաստերով եւ փաստաթղթերով բացել անցյալի մեխանիզմները, սահմանել հստակ չափանիշներ եւ ժամանակավորապես փակել պետական բարձր պաշտոնների ճանապարհը նրանց առաջ, ովքեր մասնակցել են համակարգային ապօրինություններին կամ ծառայել են օտար ազդեցություններին։ Սա նաեւ պաշտպանում է մաքուր պետական ծառայողին, երբ ամեն ինչ թափանցիկ է, կասկածի տեղ չի մնում։ Ուստի կամ մենք համարձակ կերպով բացում ենք անցյալը եւ կառուցում վստահելի ապագա, կամ անցյալը միշտ գտնելու է ներսից մեզ խժռելու, թուլացնելու, մեր պետությունը հերթական վտանգի առջեւ կանգնեցնելու ճանապարհը։